Մաուրիսիո Մակրին 1.5 տարի առաջ Բուենոս Այրեսի քաղաքապետն էր, երբ առանձնահատուկ ոճով արգենտինյան տանգոյով դիմավորեց Սերժ Սարգսյանին։ Այդ ժամանակ նա արգենտինայի նախագահ դառնալու մտադրություն ուներ։ Հայաստանի նախագահի համար մուտքից մինչև հրաժեշտ էր ակնկալներ պատրաստել։ Տանգոյից հետո Սերժ Սարգսյանին վստահեց իր քաղաքի բանալին պատվավոր այցելուի պատվոգիր հանձնել։ Հենց այս հանդիպմանն էլ պայմանավորվեցին։ Նախագահ ընտրվելուց հետո Մակրին սպասում են Հայաստանում։ Հիմա Մակրին նախագահ է, պատրաստ է կատարել խոստումը։ Նորությունը հենց նախագահ Սարգսյանն էլ հայտնեց։ Դեսպանին նախարարների հետ խորհրդակցում են, ինչպես ամրապնդել հայ-արգենտինական միջպետական կապերը։ Հանդիպում եմ ունենալու Արգենտինայի նախագահի հետ եւ այս առումով ցանկանալի լսել առաջարկություններ, թե ինչ թեմաների շուրջ կառուցենք մեր զրույցը և ինչով կարող է Արգենտինայի նախագահը օժանդակել մեր հարաբերությունները։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր դեր կարող է ունենալ այստեղ ձեր անձնական լավ սկսված հարաբերությունները նոր նախագահի հետ, որը ձեր այցի ժամանակ բավական ջերմ խոսակցություն եղավ, ինչպես ինքը նախընտրական շրջանում ասաց, ինքը ուզում է, որ Հայաստան գա ոչ միայն բարեկամ ժողովրդի մոտ, այլ ուզում է գա, որ դրանից հետո շատ նոր բաներ լինեն։ Նախագահ Սարգսյանի վերջին այցի ժամանակ Արգենտինայի գործընկերները պնդեցին, երկու երկրները հեռու են միմյանցից, բայց միայն աշխարհագրոր են, ու նույն պահին էլ ավելի խորացրեցին համագործակցությունը։ 30-ից ավելի երկկողմ փաստաթղթերին ավելացան նոր համաձայնագրեր՝ մշակույթից մինչև տնտեսություն։ Այդ փուլի գլխավոր նպատակներից մեկը, որի մասին խոսեցին գործընկերները, հիմա էլ է օրակարգում։ Սերժ Սարգսյանը 2014-ին Բուենոս Այրեսում առաջարկեց Արգենտինան Հայաստանի համար յուրատեսակ դարպաս դարձնել դեպի հարավ-ամերիկյան տարածաշրջան։ Հայաստանն էլ Արգենտինան կկապի եվրասիական շուկայի հետ։ Հիմա հայտարարում է, այդ պահը հասունացավ։ Եկել է ժամանակը, որպեսզի մենք արգենտինահայ ու ընդհանրապես արգենտինացիների գործունեությունը ուղղենք դեպի երրորդ երկրներ, նրանց ուշադրությունը նվիրենք Հայաստանի հնարավորությունների վրա կապված եվրասիական տնտեսական միության հետ։ Կարծում եմ, այստեղ Հայաստանը կարող է շատ լավ արտաք և հանգրվանային կետ հանդիսանալ, այս ուղղությամբ կարծում եմ պետք է աշխատանքներն ակտիվացնել։ Բուենոս Այրեսը, բարի քամիները, ում համար տանգոյի համաշխարհային մայրաքաղաք, ում համար Մարադոնայի ու Մեսիի երկիր, հայերի համար Էռնեկյան։ Հայաստանում արգենտինական կապիտալը հիմնականում հայտնի գործարարի դեմքով է ներկայացված, ու հենց նրա անունն է նախագահ աշեշտում առևտրատնտեսական հարաբերությունների մասին խոսելիս, ինչպես հիմա։ Միայն Էդվարդո Էռնեկյանի շնորհակալ և ակտիվ գործնեության շնորհիվ մեր առևտրատնտեսական հարաբերություններն այսօր գտնվում են լավ մակարդակի վրա, նրանք մշտապես աճ են արձանագրում։ Թեև Արգենտինան ներդրումների ծավալով Հայաստանում 5-րդն է, մոտ կես միլիարդ դոլարով, այնուամենայնիվ հայ-արգենտինական առևտրաշրջանառության ծավալը չի գոհացնում, բացարձակապես չի գոհացնում, ինչպես նախագահն է ասում, բայց կտրուկ աճը հուսադրող է, ուրեմն ներուժ կա։ Նախագահ Սարգսյանը հպարտությամբ է խոսում Հայաստանի այցեքարտի Զվարթնոցի մասին, այն ներկայանալի դարձրեց արգենտինահայ գործարարը, հետո Բաղրամյան 26-ում թվարկեցին արգենտինական կապիտալով հաջողված ընկերությունները եւ նոր հաստատվողները։ Ես կարծում եմ, որ շատ խոստումնալից կարող է լինել տանգո ընկերության մուտքը հայկական շուկա, որ գործունեություն է ծավալելու տուրիզմի և հյուրանոցաշինության ոլորտում, և ես վստահ եմ, որ այս ընկերություններ իհարկե հաջողություններ է գրանցելու։ Ալեքսան Հարությունյանը Հայաստանն է ներկայացնում ոչ միայն Արգենտինայում, այլ նաև Չիլիում և Ուրուգվայում։ Ուշադրությունը նաև այդ ուղություններով են կենտրոնացնում։ Դեսպանը զեկուցում է, թե ինչ է արվում, որ այդ երկրներից էլ ներդրումների հոսքն ակտիվ լինի։ Եվ Արգենտինայում, և այլ երկրներում կան այլ տեսակի տնտեսական համագործակցության հեռանկարներ։ Չպետք է մոռանալ նաև այն երկրների մասին, որտեղ հայ համայնք չկա, բայց մենք կարող ենք ընդհանուր տնտեսական շահեր ունենալ։ Խորհրդակցությունից հետո դեպի նոր հանձնարարությունների կատարում, դրանց ավելացել է ևս մեկը՝ Արգենտինայի նախագահի այցի կազմակերպում։ Այն էապես կակտիվացնի երկկողմ հարաբերությունները։ Շաքե Ղազարյան, ԺԱՄԼ լրատվական։